Պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է պայքարը թմրամիջոցների և հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Մասնավորապես վերջին մեկ շաբաթվա ընթացքում մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը սերտորեն համագործակցելով Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության աշխատակիցների հետ բացահայտել է փոստային առաքանիների միջոցով թմրամիջոցների մաքսանենգության 3 դեպք։ Արդյունքում Հայաստանի Հանրապետություն ներմուծված փոստային առաքանիներից հայտնաբերվել են ՄԴՄ տեսակի թմրամիջոցի 505 ամբողջական և 11 հատ մասնատված հաբեր, ինչպես նաև մեթամֆետամին տեսակի թմրամիջոցի 108 գրամ ընդհանուր քաշով բյուրեղանման զանգվածներ։ Մաքսանենգության դեմ պայքարի վարչության և Հայաստանի Հանրապետության ոստիկանության աշխատակիցների կողմից համատեղ ձեռնարկվել են մի շարք օպերատիվ հետախուզական միջոցառումներ, թմրամիջոցների անօրինական շրջանառությամբ զբաղվող անձանց հայտնաբերելու, ինչպես նաև դեպքին առնչվող այլ փաստեր ու հանգամանքներ պարզելու նպատակով։ Նշված դեպքերով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 267.1 հոդվածով սահմանված հանցագործության հատկանիշներով մաքսանենգության դեմ պայքարի վարչությունում կազմված նյութերով ՊԵԿ-ի քնչական վարչությունում հարուցվել են քրեական գործեր։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։